Ուզում եմ հատուկ շեշտել, որ այս ճանապարհի կառուցումը նաև շատ կարևոր է մեկ այլ ավելի մեծ նախագծի տեսանկյունից, դա նորագյուղի եւ հարակից տարածքների նոր թաղամասի կառուցման նախագիծն է, որի վերաբերյալ արդեն մի քանի օտարերկրյա հայտնի ճարտարապետների հետ քննարկումներ ենք իրականացնում եւ նախագծի նախապատրաստման աշխատանքներ ենք իրականացնում եւ այս ճանապարհի կառուցումը շատ կարեւոր է, որ իրականացնում ենք հենց մենք կառավարության աջակցությամբ եւ հետագայում արդեն հնարավորություն է ստեղծվում որոշակի արդեն նախնական ենթակառուցվածք ունենալու այդ թաղամասում, որը որ տալու է հնարավորություն ներդրողներին արդեն դիտարկել նորագյուղը որպես նոր ներդրումային հնարավորություն եւ վստահաբար ճանապարհի կառուցմանը զուգահեռ մենք ունենալու ենք հայեցակարգ նորագյուղ թաղամասի կառուցման, որը որ անպայմանորեն նաեւ կներկայացնենք եւ կառավարությանը եւ հանրությանը։ Այսինքն բացի բեռնաթափումից այս ճանապարհը նաեւ որոշակի հնարավորություններ է ստեղծում արդեն նորագյուղի նոր հայեցակարգի քննարկման համար։ Շնորհակալ եմ, այս նախագծից տեսնում եմ, որ ճանապարհի երկու կողմերում հողատարածքներ կան, շինություններով ըստեյության չծանրաբեռնված, դրանք ինչ կարգավիճակ ունեն, մասնավոր սեփականություն են, թե համայնքային, թե այլ։ Ճանապարհի ծրագծով ունենք եւ հողատարածքներ, որոնք որ համայնքային են, կամ պետական հողատարածքներ, կան մասնավոր, կան շինություններ, եթե չեմ սխալվում, այնտեղ կան նաև բենզալցակայան, մի քանի այլ տեսակի, բայց այս բոլոր հարցերը հիմնականում, այսպես ասած, տենց ոչ այնքան դժվար լուծվող հարցեր են, այսինքն այդ առումով մենք չենք կարծում, որ նախագիծը ժամանակի տեսանկյունից շատ է տուժելու եւ մասնավորապես պարոն Խաչատրյանի մոտ էլ քննարկումներ են իրականացվում, թե ինչպես ավելի պարզեցնել նմանատիպ նախագծերի համար այդ իրացումների ընթացակարգը, ավելի արագացնել, որովհետև շատ դեպքերում նման նախագծերը այնպես շատ երկար ժամանակներով հետաձգվում են այդ իրացումների պատճառով, բայց կարծում եմ նաև այդ քննարկումների արդյունքները բերելու են այլ ավելի էֆեկտիվ իրացումների եւ ավելի արագ ընթացքի։ Նաև հետևյալը, ես լիարժեք ձեզ հետ համաձայն եմ, որ այս ճանապարհի կառուցումը նորագյուղը եւ շրջակա միջավայրում ներդրումային բոլորովին այլ մթնոլորտ է ստեղծելու եւ այս առումով ես ուզում եմ մի ծրագիր եւս երկու ծրագիր եւս կարեւորել, որովհետեւ Երևանի ծանրաբեռնվածությանը զուգընթաց մենք բնապահպանական խնդիրները նույնպես կարեւորում ենք, որ իրականում ոչ միայն բնապահպանական է, այլ եւ տնտեսական մեծ նշանակություն ունի։ Եվ այս առումով ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել եւ նաեւ հիշեցնել, որ երկու ծրագիր կա, որի վերաբերյալ, որի երկու մասով էլ մենք քննարկել ենք եւ ես հանձնարարականներ եմ տվել։ Մեկը Դալմայի այգիներում մեծ քաղաքային, այսինքն Դալմայի այգիները մեծ քաղաքային զբոսայգու վերածելն է, ընդ որում հնարավորինս մինիմալ ընդհանուր նստարանների մակարդակով մինիմալ միջամտությամբ, եւ մեկ ուրիշ նախագիծ, որը իրար հետ ըստ էության կապվելով դառնում է Երևանի համար բնապահպանական մեգանախագիծ, Հրազդանի կիրճը ռեկրեացիոն գոտի դարձնելու նախագիծն է, եւ մենք նաեւ ներդրումային կոմիտեի վերջին նիստում շատ կարճ այս թեմայով քննարկում ունեցանք եւ Երևանի քաղաքապետը այս տրամաբանության ներքո առաջարկեց, որպեսզի մենք Հրազդանի կիրճում ներդրումային ծրագրերի առումով պետք է մի քիչ զսպվածություն ցուցաբերենք, որպեսզի այդ տարածքները ռեկրեացիոն գոտու ձևավորման համար չկորցնենք, եւ ես լիարժեք պաշտպանում եմ այդ տրամաբանությունը, եւ կարծում եմ ըստ էության նաեւ Դալմայի այգին այս նախագծով, այս ճանապարհ Դալմայի այգիները նաեւ կից են Հրազդանի կիրճին, եւ ըստ էության տրամաբանական է, որ այդ ռեկրեացիոն գոտին սկսվի հենց Երևանյան Հրազդան գետի գետաբերանից, Երևանյան լճի հատվածով մինչև Կորեայի ձոր,
Եվ կարծում եմ, որ սա մի նախագիծ է, որտեղ նույնպես բնականաբար նաև կառավարությունը շատ մեծ հետաքրքրություն ունի եւ մենք իհարկե Երևանի բնապահպանական խնդիրներին պետք է շատ մեծ ուշադրություն դարձնենք, որովհետեւ դուք եք արձանագրում, մենք ենք արձանագրում կանաչ գոտիների առումով մենք մեծ խնդիրներ ունենք Երևանում եւ այդ խնդիրները պետք է լուծենք։ Հիմա ես ուզում եմ հավաստիանալ, որ դա նաև անձամբ ձեր օրակարգում է եւ այս առումով մենք պատկերացում ունենք ինչ քայլերով ենք գնալու առաջ։ Բարո վարչապետ, Դալմայի 250 հեկտար մոտավոր տարածքով հատվածում մենք այս պահին հենց հիմա իրականացնում ենք տեխնիկա-տնտեսական ուսումնասիրությունը եւ մասնավորապես ներգրավել ենք Արաբական Միացյալ Էմիրությունների ամենախոշոր նախագծող ընկերությանը, ամենախոշոր այգիներ նախագծող ընկերությանը, որը որ մեզ աջակցում է հենց այս փուլից, այսինքն տեխնիկա-տնտեսական ուսումնասիրությունն իրականացնելու փուլից, եւ հետագայում հենց այն տրամաբանությամբ, որը որ դուք նշեցիք, մաքսիմալ կանաչ տարածք ստանալու տրամաբանությամբ ամբողջ 250 հեկտարը նախագծվելու է որպես մեծ քաղաքային անտառ այգի, եւ իրականում այդ ծավալի աշխատանքը ինքը մեկ շնչի հաշվով մեզ կանաչ տարածքների առումով նվազագույն շեմից միջազգային ճանաչված մի փոքր ավել է դարձնում, այսինքն մեկ շնչի հաշվով 9 քառակուսի մետր կանաչ տարածքներ ենք ունենալու Երևանում այդ ծրագրի իրականացումից հետո, եւ կարծում եմ, որ նմանատիպ ծրագրերը, նամանավանդ այդ ծավալի ծրագրերը, իրապես իրանք միկրոկլիմայի վրա էլ ազդեցություն են ունենալու, եւ մենք հենց այդ ճանապարհով էլ շարժվում ենք, քննարկել ենք նաեւ Հրազդանի կիրճը ռեկրեացիոն գոտի ճանաչելու նախագիծը, այդ առումով էլ կոնկրետ քայլեր են իրականացվում եւ մասնավորապես արդեն հաջորդ փուլերով կրկին կներկայացնենք, թե ինչ է արվել։ Իհարկե ենթադրում եմ, որ շատերս ենք սիրում Հրազդանի կիրճում լինել եւ ես ինքս աշխատում եմ այնտեղ, հաճախ եմ լինում, եւ պետք է արձանագրենք, որ դա Երևանի եւ Հայաստանի համար իսկապես շատ մեծ հարստություն է, որովհետեւ մենք այստեղ միայն ուզում եմ ընդգծել, որ իհարկե բնապահպանական տրամաբանություն առաջնային է, բայց մենք ենթադրում ենք, որ բնապահպանական տրամաբանությունը այնտեղ գրագետ ձևով ներդնելու պարագայում զբոսաշրջության եւ տնտեսական ահռելի հոսքեր ենք ապահովելու, որովհետեւ սա շատ ունիկալ իսկապես տարածք է, ունիկալ բնաշխարհ, ունիկալ միկրոկլիմա, եւ շատ կարեւորում եմ, որ այս ծրագիրը նաեւ որպես ռազմավարական մենք արձանագրենք։ Կուզենայի մի դրվագով էլ անդրադառնալ ներդրումային կոմիտեի վերջին նիստում հնչած մի մտքի, որը կապվում է Երևանի հետ եւ Երևանի ենթակառուցվածքային զարգացման հետ։ Մենք ներդրումային կոմիտեի նիստում քննարկում էինք եւ հավանություն տվեցինք Թբիլիսյան խճուղին, Եղվարդի խճուղուն միացնելու նախագծին, այնտեղ իհարկե տեխնիկա-տնտեսական ուսումնասիրությունը կասի, թե որ տարբերակով եւ ինչ տարբերակով մենք դա անենք, որովհետեւ կամուրջի տարբերակ կա, կամուրջի մի քանի տարբերակ կա, ոչ կամրջային տարբերակ կա, բայց այստեղ ես ուզում եմ մի այսպիսի հարցի վրա մեր ուշադրությունը կենտրոնացնել, որը նաեւ քննարկման ընթացքում Երևանի քաղաքապետը առաջարկեց, դա հետեւյալն է, տեսեք, մենք ոչ պարտադիր հոսքեր մտցնում ենք Երևան, հետո մտածում ենք Երևանում այդ հոսքերը ոնց կառավարենք։ Մինչդեռ օրինակ ենթադրենք Դիլիջանից Արտաշատ գնացող Բեռնատարը, եւ ոչ միայն Բեռնատարը, մտցնում ենք Երևան քաղաք, որտեղ ոչ տարբերակ չկա, եւ հետո ներսում ասում ենք, բա հիմա այս Բեռնատարին ոնց ուղեկցենք բարեհաջող Երևանից անենք, որ խցանումներ չլինի։ Եվ այս ընթացքում մենք մտածել ենք եւ նույնիսկ հայտարարել ենք, որ Երևանի տարբեր հատվածներում տարբեր տրանսպորտային հանգույցներ ձևավորել։ Բայց երբ որ ավելի խորանում վերլուծում ենք, տեսնում ենք, այն տրանսպորտային հանգույցները խնդիրը չեն լուծում մանավանդ մեծացող հոսքի պայմաններում։ Այսինքն, ինչի մենք միլիարդներ ծախսենք մի քանի տեղերում
transportային հանգույցներ ձևավորենք, որ Դիլիջանից Արտաշատ գնացող բեռնատարը այդ հանգույցով սպասարկենք։ Ավելի ճիշտ է, որ շեշտը դնել շրջանցիկ ճանապարհների վրա, որ եթե մարդը գնա Դիլիջանից Աշտարակ եւ էլի Մեղրից, չգիտեմ, Բագրատաշեն եւ այլն եւ այլն, ինքը Երևան մտնելու ուղղակի անհրաժեշտություն չունենա եւ կարծում եմ, որ սա ճիշտ մոտեցում է եւ նույնիսկ պետքա չվախենալ այն հանգույցները, որ մենք նախկինում խոստացել ենք, պետքա նաեւ մեր սիրելի երևանցիներին եւ հայաստանցիներին ներկայացնել, որ այո, մենք դա ասել ենք, որ ստեղ կկառուցենք հանգույց, բայց տեխնիկա-տնտեսական վերլուծության արդյունքում մենք հրաժարվում ենք այդ նախագծից, որտեղ խնդիրն այն չի, ասել ենք, պետք է տանենք մի 10 միլիարդ փող դնենք, հետո պարզվի, որ խնդիրը չլուծվեց, հետո սկսենք բացատրել։ Հիմա դրա համար շեշտը դնում ենք շրջանցիկ ճանապարհների վրա, ընդ որում ես Տիկին Ղալիչյան նաև կուզեի ձեր ուշադրությունը հրավիրել, որ ինչպես Թբիլիսյան խճուղու և Եղվարդի կապի մասին է խոսքը, նույն կերպ մենք նաև Աբովյանով գառնի տանող ճանապարհով նույնպես շրջանցիկ ենտեղ ճանապարհ ունենք, որը սողանքների պատճառով ըստ էության հիմա չի աշխատում, այդտեղ էլ պետք է մենք լուծում գտնենք, եւ նաեւ կարծում եմ սա ճիշտ տրամաբանություն է։ Իսկ Երևանի ներսում ահա անենք այնպիսի ներդրումներ, որոնք ներդրումային միջավայրի առումով փոփոխություն կբերեն։ Այսինքն ոչ միայն մեքենային A կետից B կետ տեղափոխվելու տրամաբանության մեջ, այլ այս նախագիծը, այո, ինչքան կարևոր է ենթակառուցվածքային առումով, տրանսպորտային առումով, բայց առնվազն ոչ պակաս ներդրումային նշանակություն ունի այստեղ, եւ երբ որ այս ներդրումային հատվածը ներդրում ենք Դալմայի այգի, Հրազդանի կիրճի ռեկրեացիոն ծրագրի հետ, ինքը բոլորովին ուրիշ իմաստ է ստանում։